Դուք իշխանություններդ հասարակությանը կառավարության եւ նախընտրական ծրագրով խոստացած ապագայի հեռանկարը ուղարկել եք աղբանոց։ Հասարակությունը ընդամենը դիմադիր ուժերի միջոցով հանրայնացնում է իր դրամադրություններն ու ձևակերպում հանրային պահանջը կառավարության ու իշխող ուժի նկատմամբ անվստահության եւ հրաժարականի վերաբերյալ։ Լսեցի մեր գործընկերոջ ելույթը, որը ասում էր, որ իրականությունից չի կարելի փախչել, այո, եւ խոսք գնաց ինչ-որ քաղաքական գործիչների գրեհիկ եւ լկտի պահվածքի մասին, այո, կան այդպիսիք այդ կողմերում, այս կողմերում չփնտրեք։ 680 000 մարդուց, որ ասում եք ձեզ քվեն տվել, որքանը ձեզ ձայն կտար, եթե ընտրարշավի օրերին եւ ձեր ծրագրում լինեիք ազնիվ եւ գրեիք այն իրականությունը, որ մեր գլխին բերել եք, այն դժբախտություններն ու արավիրքը, որ բերել եք մեր երկրի եւ մեր ժողովրդի գլխին, ասենք օրինակ, որ հանձնելու եք Արցախը, ասենք օրինակ, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի շուրջ 208 քառակուսի կիլոմետր թողնելու եք, զիջելու եք Թուրքիին, ասենք օրինակ, Թշնամին կրակելու է օտարերկրյա ներդրումներով ձեռնարկությունների վրա մեր երկրի ինքնիշխան տարածքում եւ դուք վախվորած այդ ձեռնարկությունը տեղափոխելու եք այլ տարածք։ Հայդուկ բարի տարբեր բացատրական բառաներով անձը, ով պայքարում էր Օսմանյան կայսրության դեմ, նրա կողմից նվաստված ժողովուրդների ազատագրության եւ հայրենիքի համար, եւ պատրաստ էր կյանքը զոհել հանուն հայրենիքի։ Շատ հետաքրքիր է, երբ որ գնահատվում է, որ մենք հայդուկներ ենք, ապա դուք ինչ եք այդ դեպքում, մեծամասնությունը ով է այդ դեպքում, եթե մենք ձեր դեմ ենք պայքարում։ Վայ, վախեցել ենք։ Ուզում եք կազմակերպեն, գնացեք նորից Կիրանցից եկեք։ Մի 10 անգամ կարաք կազմակերպեն, գնացեք եկեք։ Ինչքան ուզում եք, գնացեք եկեք։ Ինչքան ուզում եք, սև հագնվեք։ Ինչքան ուզում եք, մեծ խաչեր վզներիցդ կախեք։ Ուզում եք իսկական գմբեց սարքեք գլխներիդ։ Ձերանից ոչ մի բան չի փոխվելու։ Դուք դրանից սրբազան չեք դառնալու եւ առավել եւս ճշմարիտ եւ արդարամիտ չեք դառնալու։ Պարոնայք, անդիմադիր падգամավորներ, խիեք կերել Իգոր Կորոչենկոյի կողմից նշված հարյուրավոր միլիոններ խեք կերել։ Մարդիկ փող են ուղարկել, որ դուք ստեղ հեղափոխություն անեք։ Խեք կերել այդ փողերը։ Հո դուք անկուշտ չեք։ Մի օր կգա, որ տեսնեք, մի օր կգա։ Ուրեմն մի հատ տեղ այդ նստեցիր խելոք ու էտոնով չխոսացիր իմ հետ։ Լրացուն։ Չխառնես անկած։ Ցանկացած մարդ, ով հետևում է տարածաշրջանային քաղաքականությանը, գիտի, որ Կորոչենկան ադրբեջանական թիվ 1 լոբիստն է Ռուսաստանում։ Եթե մտնեք Իրաքայքը, ռազմավարական հետազոտությունների Կովկասիա ներողություն Կասպիան կենտրոն, այսպես բաներ լիքը կտեսնեք։ Պոլիտիկսկի տրիումֆ Իլհամ Ալիևը, Հեյդար Ալիևը իր հերը, հոդված արշավի մասին կարող ենք խոսանք, Եվրասիայի ապագան ռուս-թուրքական ռազմավարական միությունն է։ Աղդամ Խանքենդի ճանապարհի բացման ողջունումը, Զանգեզուրյան միջանցքին այլընտրանք չկա, դուք ստեղից ցիտում եք ադրբեջանական թիվ 1 լոբիստին, հասկանում եք։ Ինչերի են ընդունակ մարդկանց այն խմբակները, որոնք այսօր հավաքված են սառեցված նախքին հոգևորականի կողքին։ 3 առավոտվանից իմ հեռախոսահամարը սկսել է տարածվել Telegram-յան ալիքներում, որից հետո մինչ այս պահը ես ստանում եմ զանգեր եւ հաղորդագրություններ, որոնց ամբողջ բովանդակությունը հայհոյանք, անեծք եւ սպառնալիք է իմ անձի, ընտանիքի, երեխաների հասցեին։ Դուք եւ լափամանից օգտվող եք, եւ ծաղրացու եք, եւ այդ ամեն ինչն է, ինչ որ ես ամբյոնից ասել եք։ Այս օրերի ընթացքում բազմաթիվ զանգեր են հնչել, անձնական վիրավորանքներ են հնչել, իմ ընտանիքի նկատմամբ սպառնալիքներ են հնչել, իմ երեխաների նկատմամբ էլ են չէ, բայց երբեք ես չեմ մտածել, որ դա դիտավորյալ ձեր կողմից կազմակերպված բան է, բայց դու գալիս եք այս ամբյոնից ասում, որ դա կազմակերպված է։ Սիրելի հայրենակիցներ ջան, ես ներեգություն եմ խնդրում, որ ազգային ժողովը վերեացվեր փոխադարձ վիրավորանքների այս օրհասական վիճակին, որ իրոք ինչ որ խոսացել եմ, սրտիցս եմ խոսացել, ինչ որ ասել եմ, սրտիցս եմ ասել։ Ես այս օրերի ընթացքում ինչքան որ պայքար եղել է իմ առողջության հաշվին,
Վաղը մի սուր մեկ հնարավոր է իրար հետ գաղթական դառնանք։ Իմ սիրտը դրանից ցածավում։ Թե չէս մեկը սրան մի բան ասեց, ընդեմը դուրս եկած մեկը իր ասածի համար ծափահարեց, ընդդիմություն ասեց, հանդանելան։ Ձեզ ծափահարեն ասեց, վիրավորեցի նրան։ Այդ ամեն օրակարգը։ Հանդանելան։ Շնորհակալություն։ Այս վարկյաններին մեր հարգելի ընդդիմությունը խիզախորեն լքում է ազգային ժողովի նիստերի դալիճը։ Ես իմ այս խոսքի վրա որոշ գործընկերներ ուրեմն մնացին, որպեսզի ապացուցեն իմ այս խոսքերի վրա որոշ գործընկերներ մնացին զուտ որպեսզի ապացուցեն հակառակ իմ ասացի, թե չէ գնալու են իրականում։ Շնորհակալություն։